Umbrella հաղորդաշարն է եթերում, ողջույն։ Այսօր կխոսենք, թե ինչպես մնալ գեղեցիկ և խնամված, չնայած մեր շատ զբաղված առօրյային։ Եվ իմ հյուրն է Արմինե Շախվերդյանը, կոսմետոլոգ, ողջունում եմ քեզ Արմինե։ Բարևի Զաջան, շատ շնորհակալություն, որ դու ինձ հրավիրեցիր քո այս գեղեցիկ հաղորդմանը մասնակցելու համար։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ այստեղ ես, կուզեի խոսեի, թե ինչպես կանայք կարող են այսօր մնալ գեղեցիկ խնամված, չնայած որ շատ ստրեսային է կյանքը, գտնում են արդյոք իրենք ժամանակ և դիմում են կոսմետոլոգին։ Դե նախ ասեմ, որ այո, մեր կանայք բավականին ծանրաբեռնված են, քանի որ լինել կին, լինել մայր, լինել ծնող, բավականին բարդ է այդ ամեն ինչը համատեղել մեկ կնոջ համար, բավականին բարդ է, բայց պատկերացրեք, որ կանայք երևի թե արդեն այն կարգավիճակում են, որ հասկանում են, որ բնական է, ամեն ինչը պետք է հասցնել, ամեն ինչը պետք է ունեն իր ժամանակի մեջ հանել։ Եվ այսօր ունենք շատ-շատ կանայք, որոնք շատ խնամված են, որոնք պատկերացրեք, որ միայն խնամքը չէ, որ դեմքի խնամքի մասին չէ, որ խոսում ենք։ Եթե կինը առավոտյան արթնանում է և տեսնում է գեղեցիկ մաշկ, գեղեցիկ ժպիտ, նա պատկերացրեք, որ առօրյայում վստահ է, կհասցնի մնացած բոլոր իր գործերը անել, ժպիտով, հաճույքով և բավարարված կզգա։ Իսկ եթե խնդիրներ կան, թեկուզ դեմքի հետ կապված, մաշկի հետ կապված և արդեն տրամադրությունն էլ այն չէ, այսինքն ոչ միայն պետք է մտածել գեղեցիկ լինելու արտաքնապես, այլ նաև ներքինը, որովհետև դա հոգևոր, ֆիզիկական, դա հանգստություն է տալիս մեր սիրելի կանայք։ Այսօր կանայք այնքան զբաղված են, որ արագ լուծումներ են փնտրում մաշկի համար և տենդենց է դիմել, ասենք, ֆիլլերների կամ բոթոքսի, արդյոք դա փոխարինում է հենց կոսմետոլոգի արված աշխատանքը, թե ինչ խորհուրդ դուք կտայիք, ինչ կասեիք այդ առումով։ Այո, Իզաջան, 21-րդ դարում շատ-շատ նորույթներ են հայտնաբերված, որոնք տալիս են անմիջապես գեղեցիկ տեսք, բայց խոսենք նրա մասին, որ չէ, որ այդ տեսքը նույնպես պետք է խնամվել, եթե մենք խոսում ենք բոտոքսի մասին, օքեյ, եկանք, արեցինք մենք մեր բոտոքսը, 2-3 օր անցավ, արդեն մենք տեսնում ենք հետևանքը, որը շատ մեզ հաճույք է տալիս, բայց ուրախացնում է, որովհետև, այո, եթե կային կնճիռներ, որոնք վերացնում են, որ դու ինքդ քո աչքին տեսնում ես, որ դու մի քանի տարի արդեն երիտասարդացել ես, այո, բայց չէ, որ այդ մաշկը պետք է խնամել, չէ, որ բոտոքսը դա չի տալիս մեր խնամված մաշկ, մաքուր ծակոտիներ, առանց մազ, դեմք, չէ, որ մենք բոլորս էլ հասկանում ենք, ես չեմ ուզում շատ ավելի մենք խոսենք պատճառներ, ինչի համար կանաց մոտ մազակալում է, ոչ, մենք այդ ամեն ինչի մասին, եթե իհարկե դուք ցանկանում եք, կխոսեք, բայց շատ թեթևակի։ Այո, հաստատ խոսքը գնում է էպիդերմիսի մասին, որը որ մաշկի վերին շերտն է, որից հետո հաջորդ շերտը դա գալիս է դերմիսը, և առաջին շերտը, կամ եթե վերևից ասում ենք երրորդ շերտը, դա քոլաջենն է, որի վատ աշխատելու հետևանքով կանաց դեմքի և ոչ միայն կանաց, տարիների ընթացքում արդեն սկսում է ավելի թույլ աշխատել և բնական է առաջանում են կնճիռներ։ Ասացիք ոչ թե կան, ոչ միայն կանաց, արդյոք տղամարդիկ էլ են դիմում, շատ են դիմում կոսմետոլոգի օգնության։ Սկզբից ասեմ այն, որ անցումային տարիքում տղաներ աղջիկների մոտ շատ հաճախ լինում է խնդիրներ, դա ակնի խնդիրներն է, որոնք անցումային շրջանում շատ լինում են, բնական է, կան ծնողներ, որոնք մտածում են, դա նորմալ է, իր տարիքում համապատասխան է, թող կանցնի, բայց հաշվի առնենք, որ չէ, որ մեր երիտասարդ երեխաները, տղաները, աղջիկները, նրանք չեն հասկանում, որ չի կարելի կեղտոտ ձեռքերով ձեռք տալ մաշկին, չի կարելի այդ ամբողջ ինֆեկցիան, որը որ մաշկի տակ է, և գնում է ձեռքերի վրա, և ձեռքերից գնում է մաշկի վրա։ Մի փոքրիկ օրինակ, եթե ես ձեզ տամ, հասարակ մի օրինակ, դա ասենք, թե պանիրը, որի վրա բորբոս կա։ Չէ, որ մեր մաշկի այդ ակնիների միջի այդ, ես ասեմ, դա
pass են անվանում, դա բորբոքային մասը, դա նույն սնկային հիվանդություն է, նույն ֆանգսն է։ Եթե մենք փորձենք վերացնենք, այսինքն նույն պանիրի օրինակն եմ ուզում բերել, եթե պանիրի վրա կա բորբոս, որը վստահ եմ բոլորդ, այդ ես շատ պրիմիտիվ օրինակ եմ ուղակի ուզում բերել, որպեսզի մեր սիրելի հեռուստադիտողներին դա շատ պարզ լինի։ Եթե մենք այդ բորբոսը փորձենք մաքրել, կտրել, վերացնել, բնական է արդեն կունենանք բավականին մաքուր շերտ։ Իսկ եթե մենք կտրենք, այսինքն այդ բորբոսը դանակի միջոցով անցկացնենք դեպի ներս, բնական է արդեն այդ պանիրը գնալով կվորակազրկվի և կփչանա։ Նույնը կտարածվի, իհարկե, որովհետև դա բավականին ծանրաբեռնված մի պրոցես կստեղծվի։ Նույնը մեր մաշկի հետ է կատարվում։ Եվ հաշվի առնենք, որ անցումային տարիքում տղաներ, աղջիկներ, եթե ունեն խնդիր, շատ ծնողները պետք է ավելի ուշադիր լինեն։ Եվ ինչու՞ չէ, մեծ տարիքում տղամարդկանց մոտ կան խնդիրներ մաշկի հետ կապված, որովհետև շատ հաճախ լինում են ավելի ճարպոտ մաշկ։ Եվ այդ հետևանքով պետք է թե տանը խնամել, թե ժամանակ առ ժամանակ այցելել դիմահարդարի, կոսմետոլոգի սենյակ։ Ես չեմ խոսում անմիջապես ինձ մոտ կան, որտեղ շատ լավ գիտենք, որ ունենք տարբեր որակի, տարբեր աշխատանքային ոչ ունեցող դիմահարդարներ, կոսմետոլոգներ, էսթետիշիաններ, և ընդհանրապես ամեն մեկը ունի իր աշխատանքի ձևը, սկզբունքը և որակը, և չենք խոսում կոնկուրենցիայի մասին։ Հա, շատ հետաքրքիր է, որ այդպես ասեցիք, այո, կարծում եմ յուրաքանչյուր մասնագիտության մեջ տարբեր ոճ ունեն, տարբեր մասնագետներ, և շատ հետաքրքիր է կարելի այդ կոնկուրենտ բառը փոխել կոլեգա բառով նույն, և համարել, որ բոլորն էլ կոլեգաներ են, այդ ձեր ոլորտի ուրիշ կոսմետոլոգներ ձեր կոլեգաներն են այս քաղաքում, և ամեն մեկը իրեն ոճը փաստորեն ունի։ Եվ ոչ միայն քաղաքում, Իզա ջան, ես ասեմ, որ տարին մեկ անգամ Լաս Վեգասում փառք ասում, մենք ապրում ենք այս քաղաքում, և Լաս Վեգասում անցեկացվում շատ մեծ շոու, որտեղ որ մասնակցում են Եվրոպայի տարբեր քաղաքներից, տարբեր երկրներից, բերում են նորություններ, բերում են նոր կսուկներ, նոր հետաքրքիր, ասեմ, թրիթմենտներ, գործողություններ, որոնք նոր են ստեղծվել, և մենք այդ հնարավորությունը ունենք գնալ, և բնական է, մեզ համար կոնկուրենցիա չի կարող լինել, նրանք մեզ համար մեր կոլեգաներն են, մեր գործընկերներն են, որոնք բերում են նորություններ, մենք նայում ենք, տեսնում ենք, եթե դա մեզ հոգեհարազատ է, եթե մենք վստահ ենք, որ մենք կարող ենք դա իրականացնել, օգտագործել մեր հաճախորդների համար, բնական է, այդ ամենը մենք տեսնում ենք և սկսում ենք օգտագործել։ Շատ լավ, խոսենք մի փոքր մազակալման խնդիրների, որտեվ կարծում եմ որոշ չափով դա հետաքրքրի հեռուստադիտողին, ինչ կասեիք այդ առումով։ Մազակալումը իհարկե հենց այնպես տեղի չի ունենում, եթե կան հորմոնային խնդիրներ, եթե կան ստրես, եթե կա սխալ սնունդ, իհարկե այդ ամենը հետևանք կարող է լինել մազակալում։ Ես ասեմ այն ինչպես ես եմ աշխատում իմ հաճախորդի հետ, եթե ես ունեմ հաճախորդ, որը եկել է ինձ մոտ, ասենք թե 20-22 տարեկան աղջիկ կամ ավելի ցածր տարիքի երիտասարդ աղջիկներ, սկզբից ես անպայման ուզում եմ իմանալ դերմատոլոգի և գինեկոլոգի պատասխանը, այսինքն, եթե հորմոնային մակարդակի վրա, թե ինչ խնդիրներ ունի տվյալ անձնավորությունը, որովհետև եթե սկսենք աշխատել հետևանքի, այո, հետևանքի վրա, մենք չգիտենք պատճառը, այսինքն միևնույն ժամանակ մենք պետք է պարզ իմանանք պատճառը և հետևանքը, փորձենք վերացնել պատճառը, որն էլ արդեն կսկսենք աշխատել հետևանքին, այսինքն գնալ բժշկի և պարզել, թե որն է պատճառը մազակալման, դա պարտադիր խնդիր է, որից հետո, այո, իհարկե, որպիսի աշխատենք միատեղ, որպիսի հետևանք պատճառ, միատեղ սկսենք վերացնել։ Եվ բացի այդ ասեմ, իհարկե, հիմա վստահ եմ մեր հեռուստադիտողները, բոլորն էլ գիտեն
լազերային էպիլացիայի մասին, որը որ ես բավականին հաճախորդների հետ բացատրում եմ, որ ինչն է պատճառը գնալ լազերային էպիլացիայի։ Կա ասեղնային էպիլացիա, որովհետև կան մազեր, այսինքն բաց գույնի մազերը, սպիտակ մազերը, ես խոսում եմ արդեն մեծ տարիքով կանանց համար, որոնք չեն վերանում լազերային էպիլացիայով, մենք նրանք վերացնում ենք արդեն ասեղնային էպիլացիայի միջոցով։ Եվ պատկերացրեք, նաև կան դեմքի վրա մազեր, որոնք ասենք, խոսենք նրա մասին, որ դրանք լեզերը նույնպես չի տեսնում, բայց մեր կանայք ուզում են արտաքնապես լինել գեղեցիկ, ունենք միջոցներ, որոնք նույնպես այդ մազերն ենք հեռացնում։ Դուք շատ գեղեցիկ մասնագիտություն ունեք, որը նաև հնարավորություն է տալիս զրուցել կանանց հետ։ Լինում է, որ զրուցում եք նաև խնդիրների, շատերը գնում են գեղեցկության սրահ կամ կոսմետոլոգի մոտ ոչ միայն գեղեցկանալու, նաև լիցքաթափվելու, լավ կապ ստեղծելու մասնագետի հետ։ Ստեղծվում է ձեզ մոտ այդ կապը հաճախորդի հետ։ Իսա ջան, ասեմ, դա շատ մի գեղեցիկ պահ է, որը որ ես շատ եմ սիրում շփվել հաճախորդի հետ, բնական է ոչ բոլորի հետ, բայց երբ որ դու աշխատում ես հաճախորդի հետ, հաճախորդը հանգիստ պարկած է եւ դու աշխատում ես մարդկի հետ, այդ պահին ստեղծվում է, գիտեք, մի հետաքրքիր կապ, քանի որ ես իմ ձեռքերի միջոցով եմ շփվում իմ հաճախորդի հետ, բնական է ես իմ դրական էներգիան պարտավոր եմ փոխանցեմ հաճախորդին մերսման ժամանակ, աշխատանքի ժամանակ, եւ այդ ընթացքում շատ հնարավոր է, եթե կինը ունի ինչ-որ մի անհանգստացնող հարց կամ ինչ-որ մի ուրախ մի նորություն, որը որ շատ ուզեր ինչ-որ թեկուզ սկսվել ինձ հետ, մենք խոսում ենք, մենք զրուցում ենք, ասեմ միջև անգամ, որ հաճախակի ասում եմ, խնդրում եմ, մի քիչ կարող ես սուս մնալ, վերջացնեմ գործը։ Պատկերացրեք, այդպիսի պահեր են լինում, որը որ ինձ շատ է ուրախացնում, որովհետև գիտեք, դա մի յուրահատուկ հաճույք է, երբ որ ինձ մոտից իմ հաճախորդը վերջացնելով ամբողջ պրոցեդուրան, տեսնում եմ ոչ միայն դեմքի մաշկի գեղեցկությունը, այլ նաև աչքերի միջի փայլը, որովհետև շատ հարցեր ունենք, որ միգուցե մենք մեր հարազատին կարող է չկարողանանք ասել, հասկանալով, որ ճիշտ միգուցե խորհուրդ չենք ստանա։ Ես չեմ ուզում ասել, որ ես շատ ճիշտ խորհուրդներ եմ տալի, ոչ, շատ հաճախ ուղղակի կարելի է լուրը լսել մարդու, եւ մարդ անձնավորություն կարող է բավականին հանգստանա եւ հոգեպես եւ ֆիզիկապես և մաշկի գեղեցիկ ինձ մոտից դուրս գա, դա իմ համար շատ մեծ մի ուրախ մի բան է, որը որ ես ձեզ ասեմ, հոգևոր հաճույք ես ինքս եմ ստանում։ Ես տեսնում եմ, ինչ ոգևորությամբ եք խոսում ձեր մասնագիտության, ձեր աշխատանքի մասին, կարելի ասել, նաև հանդիսանում եք որպես հոգեբան այդ պահին։ Այդ պահին մի գուցե եւ որպես հոգեբան, բայց նաև ասեմ, որ ուղղակի առանց խոսելու լուր լսելն էլ շատ մեծ օգնություն է այդ պահին հաճախորդիս համար։ Չգիտեմ ինչքանով ինձ մոտ լավ է ստացվում, բայց երևի թե շատ հաճախորդներ ունեմ, որ բավականին ոչ միայն այժմ հաճախորդներ են, այլ նաև ընկերներ են դառնում տարիների ընթացքում, ժամանակի ընթացքում։ Իհարկե, այո, շատ մեծ բան է։ Լավ, Արմինե ջան, խոսենք մի փոքր այստեղի կլիման, գիտենք, որ շատ չոր է եւ կարող է մաշկին վնասներ պատճառել։ Ինչ խորհուրդներ կարող եք տալ, թե կստենային պայմաններում, որ կարող են օգտակար լինեն։ Ամենա առաջինը, որը որ մեր եւ կանայք եւ տղամարդիկ պետք է հիշեն եւ անպայման կիրառեն, ամեն երեկո դեմքը պետք է մաքրել, որովհետև որվա ընթացքում, նու պատկերացրեք, որ էկոլոգիայի մասին էլ խոսենք, չէ՞, որ գնում ենք մի տարածք, որտեղ ծխում են այդ ամբողջ այդ ծուխը, դա ազդում է մեր մաշկի վրա, երբ որ ճաշ են պատրաստում, այդ հոտը, այդ յուղերը, այդ ամեն ինչը նստում է մաշկի վրա, դրա համար դա շատ կարևոր է, որ ամեն երեկո մաշկը մաքրվի, թեկուզ եթե մեր, չէ որ մեր երիտասարդ աղջիկները սիրում են բավականին հաստ շերտով դեմքը փակել, որպեսզի ոչ մի դեմքի խոչընդոտները չերևան, ոչ մի խնդիրները չերևան, եւ հատկապես մեր երիտասարդ աղջիկներին ուզում եմ ասել, որ
պարտադիր պետք է դեմքը մաքրել, որպիսի ծակոտիները բացվեն, որպիսի մաշկը շնչի, որպիսի մաշկը, ինչպես որ դուք եք շնչում, այնպես էլ չէ, որ ձեր մաշկն է շնչում։ Եվ իհարկե պարտադիր, եթե մաշկը չոր է, պետք է անպայման խոնավացնել, եթե մաշկը ավելի ճարպոտ է, պետք է աշխատել մաշկը ավելի չորացնել, որպիսի բերվի նորմային, ամեն ինչը չէ, որ լավ է իր ճիշտ նորմայի մեջ։ Եվ նաև ես ասեմ, որ մի փոքրիկ մի օրինակ բերեմ, իմ տատիկը ամբողջ կյանքում, երբ որ ես փոքրիկ էի, ես տեսնում էի իմ տատիկը վարունգը կլպում էր ու այդ վարունգը կսում էր դեմքին։ Այո, տատիկներ։ Ու ասում էի, ինձ թվում է բոլորիս տատիկներն են, տեսա ու վստահ եմ, որ բոլորն էլ զարմացել են, այս ինչ է կատարվում։ Պատկերացրեք, որ այսօր բնական միջոցները ավելի լավ են, քան չեմ ասում, որ պետք չի գնալ, թանկարժեք քսուկներ, կրեմներ, գնել, ամեն ինչը, բայց այդ ամենաառաջնային, ամենակարևորը, որ պետք է դեմքը մաքուր լինի, սնուցված լինի եւ հնարավորին չափով երիտասարդներից երեխաների մասին խոսեմ, եթե ունեն պրոբլեմներ, պետք չի անընդհատ ձեռք տալ, պետք չի անընդհատ փորել, որովհետեւ դրանից հետո մաշկի վրա մնում են սպիեր, որոնք ավելի դժվար է վերականգնել։ Անպայման չի, նորից եմ ասում, գնալ թանկարժեք ինչ որ տրիտմենտներ անել։ Փորձեք, եթե հնարավորությունը չունեք, փորձեք տան պայմաններով, փորձեք ձեր հնարավորության չափով խնամել եւ սիրել ձեր մաշկը, որովհետեւ դա էլ ասեմ, որ երիտասարդ, երբ որ մենք երիտասարդ ենք, մեր մաշկը մեզ ծառայում է, բայց արդեն գալիս է մի տարի, որ մենք պետք է շնորհակալություն հայտնենք եւ փորձենք օգնել, որպեսզի մեր մաշկը ճիշտ աշխատի։ Արդյոք որ տարիքից այդ դեպքում ճիշտ կլինի սկսել մաշկի խնամքը։ Իզաջան, դա շատ ինդիվիդուալ հարց է, չեմ ուզում նորից կրկնեմ, բայց եթե կա անցումային շրջանում, ընթացքի անցումային շրջանի ընթացքում խնդիրներ, այսինքն այդ ակնի խնդիրները, արդեն պետք է այդ ժամանակ սկսել աշխատել, որպիսի հնարավորին չափով վերացնել այդ պրոբլեմներից, ձերբազատվել։ Իսկ դրանից հետո պատկերացրեք, որ արդեն 25, 26, 30, դա կապ ունի, թե ինչ ես օգտագործում, այսինքն քո սնունդը շատ մեծ նշանակություն չէ, որ եթե մենք ուտում ենք դրսի ուտելիք, դա էլ այդքան առողջարար չի եւ այդ ամենը անդրադառնում է արտաքնապես դեմքի վրա։ Բայց որ տարիքից կարելի ասել, որ կոլագենը սկսում է նվազել, արդեն շատ չի արտադրվում, չէ՞ որ հենց դա է, ասենք, խնդիրը առաջացնում, երբ որ մաշկը սկսում է ծերանալ կամ Պատկերացրեք, եթե 4 մաշկ է, 4 է մաշկը, ավելի երիտասարդ, 25 տարեկանից, ավելի յուղոտ, ավելի ճարպոտ մաշկի համար, չէ որ նա սնուցվում է արդեն, երևի 30-32 տարեկանից արդեն պետք է, բայց նաև ասեմ, որ ճարպոտ մաշկը, յուղոտ մաշկը ավելի պրոբլեմատիկ է, քանի որ ծակոտիներն են լցվում եւ պարտադիր պետք է, ասենք, այդ խնդիրն է լուծվի։ Եւ դա երևի մերսման միջոցով, մաքրման միջոցով, մերսման միջոցով, որոշակի քսուկներ, մասկաներ, որոնք յուղոտ մաշկը ավելի չորացնում են, չոր մաշկը ավելի սնուցվում են, շատ բնական յուղեր օգտագործելն է շատ լավ, իհարկե չոր մաշկի համար բնական յուղ է։ Եվ նորից եմ ասում, հնարավորին չափով փորձենք բնակալ մեր մաշկին, այդ ինչպես որ դու սկզբից ասեցիր, Իզա ջան, թեկուզ բոտոքսը, չէ որ դա էլ ժամանակավոր բնույթ ունի, եթե մենք ճիշտ սկսենք խնամել, միգուցե բոտոքսը կանենք արդեն 50-ից հետո, ոչ թե 30-ից հետո, որը որ հասկանում եմ, մեր կանայք արժանի են լինել գեղեցիկ, արժանի են լինել երջանիկ եւ տեսնելով հայլու մեջ իրենց գեղեցիկ տեսքը, ուրախ։ Ես տեսնում եմ, որ դու ավելի կողնակից ես բնական նյութերի, յուղերի, միգուցե դա այն նրա հետևանքն է, որ դու ավարտել ես Հայաստանում, ունես սովետական կայք, ասենք, հայկական դպրոց կոսմետոլոգիայի, որը մի քիչ տարբերվում է։ Այո,
Այո, պատկերացեք, որ հաճախորդն էլ, երբ որ գալիս է, երբ որ աշխատանքը տեսնում է, պարտադիր հարցնում են, դուք որտեղի դպրոցնա, ձեր դպրոցը։ Իհարկե, մենք Միացյալ Նահանգներում ենք, այստեղ շատ-շատ նորություններ կան, շատ-շատ լավ գործիքներ կան, բավականին հետաքրքիր սկզբունքներ կան մաշկի խնամքի համար։ Այո, ես սովորել եմ Հայաստանում, իմ դպրոցը հայաստանյան դպրոցն է, թեկուզ դեմքը մաքրելու, թեկուզ հաճախորդի հետ աշխատելու, իմ ձեռքերն են իմ աշխատանքը, ես իմ ձեռքերի միջոցով եմ իմ հաճախորդի հետ աշխատում, և պատկերացրեք, որ գտնում եմ, որ դա բավականին ճիշտ է, ոչ միայն մաշկի հետ եմ աշխատում, նորից եմ ասում, այլ նաև իմ հաճախորդի հետ հոգեկան կապ եմ կարողանում ստեղծել։ Շատ հաճելի է, հաճելի զրուցակից եք դուք, և հաճելի է իմանալ, որ կան նման մասնագետներ մեր քաղաքում, և որ ունենում են խնդիրներ, մեր գեղեցիկ կանայք և տղամարդիկ նաև կարող են դիմել ձեր օգնության։ Իհարկե, ոչ միայն ես եմ, մենք ունենք բավականին ևս լավ մասնագետներ, կարող են, կարևորը, որ մեր կանայք, տղամարդիկ լինեն սիրված, սիրեն, երջանիկ, և այս դժվար ու մեր բավականին բարդ կյանքի ընթացքում, այսինքն խնդիրներ շատ լուծելիս կարողանան իրենք էլ լինեն գեղեցիկ, երջանիկ և սիրված։ Դա շատ-շատ մեծ նշանակություն է ինձ թվում է մեր կյանքում։ Այո, դուք ինքներդ մայր եք և զբաղված կին, արդյոք գտնում եք ժամանակ ինքը ձեր համար։ Պատկերացրեք, պարտավոր ես, քանի որ եթե խորհուրդ ես տալի, իդեպ ասեմ, որ այն ամենը, ինչ որ օգտագործում եմ հաճախորդին, սկզբից օգտագործում եմ ես, այսինքն նորությունները, որի մասին ես տեղյակ չէի, որ նոր եմ ձեռք բերել, նոր քսուկներ լինեն դա, թե յուղեր լինեն, թե գործիք լինի, պարտադիր ես ինձ վրա պետք է փորձեմ, քանի որ երբ որ ես հաճախորդին բացատրում եմ, թե ինչ պետք է անեմ, ես պետք է ինքս ճիշտ ձևով բացատրեմ, թե դա լինի, նորից եմ ասում, միգուցե դեմքի վրա, պետք է մի քիչ կարմրություն հետևանքով լինի, կամ պետք է մի քիչ այրոց զգա հաճախորդը, ես պետք է նախապատրաստեմ, որ հնարավոր են այսպիսի էֆեկտներ։ Եվ այո, բնական է, մի քիչ ավելի բարդ է ամեն ինչ փորձել, ամեն ինչ հասցնել, բայց պատկերացրեք, փորձում եմ և հասցնեմ այն ամենը, որը որ պլանավորում եմ օրվա ընթացքում։ Իհարկե, երբ որ վերադառնում ես տուն, ամբողջ օրը աշխատելով հաճախորդի, զրուցելով, ժամանակ անցկացնելով, գալիս ես տուն, մի պահ շատ հոգնած ես լինում, և պատկերացրեք, որ շատ հաճախ, այսպես ասեմ, որ չես ուզում միջև անգամ խոսել, բայց տեսնելով, որ դու տան մայր ես, տանտիկին ես, պետք է բնական է բոլորին իրենց հասանելիք ժամանակը տրամադրես, և ոչ մեկ պետք է չտեսնի քո այդ հոգնածությունը և քո անհանգիստ վիճակը։ Այո, շատ հաճելի է, դուք ոնց որ տրամադրում եք ձեր հաճախորդին, ձեր կլիենտին, տալիս եք նաև էսթետիկական հաճույք ստանալու հնարավորություն, նույնն էլ խորհուրդ կտայինք, ինչպես որ ասացինք, ոչ միայն կանայք, այլ նաև տղամարդիկ կարող են դիմել կոսմետոլոգին և միշտ լինել հմայիչ և գեղեցիկ, և պատճառեն հաճույք մեկը մյուսին գեղեցիկ լինելով։ Լավ, Արմինե ջան, մի փոքր խոսենք այն մաշկա, ասում են հայելի է և կարող եք տեսնել պրոբլեմները ձեր մաշկի, ձեր ոնց որ առողջական նաև մաշկի վրա, ինչքան կարևոր է անձելինի ուշադիր մաշկին, որպեսզի թեկուզ եթե ինչ-որ խնդիրներ կան առողջական, նա կարողանա դա տեսնել։ Այո, պատկերացրեք, եթե կան հորմոնալ խնդիրներ, այդ ամենը մաշկի վրա անդրադառնում են, եթե կան խնդիրներ լյարդի հետ կապված, նույնպես անդրադառնում են, քանի որ չէ, որ մեր լյարդը հանդիսանում է մեր ամբողջ արյան շրջանառության, այսպես ասած, ֆիլտրը, և ես կրկնում եմ միգուցե երկրորդ անգամ, երրորդ անգամ, ես իմ հաճախորդին պարտադիր խորհուրդ եմ տալիս, եթե ինչ որ ամբողջ մաշկի վրա, ամբողջ դեմքի վրա տեսնում եք որոշակի կարմրություն, կամ ինչ որ դուրս տված, դա հնարավոր է ալերգիա է,
Ես չեմ վերցնում եւ ամիջապում պես սկսում մասկաներ դնել, մերսում անել, ոչ։ Սկզբից ես պարտադիր ուզում եմ լսել բժշկի պատասխանը, թե ինչն է դա։ Միգուցե դա սնունդ է, սնունդի սխալ սննդի հետևանք է, միգուցե դա ստրեսի հետևանք է, որովհետև երևի թե բոլորս էլ գիտենք, որ 80% հիվանդությունների հետևանքը դա ստրեսն է, որը շատ ուժեղ անդրադառնում է նաև մաշկի վրա։ Եվ նաև ասեմ, եւս մի բան ավելացնեմ, Իզա ջան, դեմքի վրա նորագույնությունները, ճարպագնդերը, այդ ամենն էլ հենց-հենց չի, հասկանում եք, մեր դեմքը մեզ զանգ է տալի, այսինքն ահազանգում է, որ ինչ-որ խնդիրներ կան։ Նյութափոխանակության խանգարման հետևանքով կարող են մաշկի վրա առաջանալ նորագույնություններ, այսինքն մսի գնդեր կամ ինչ-որ բավականին սենց մեր ժողովրդի մեջ ճիշտն ասած այդ տենդենցիան կա, որ սա խալ է, ես սրանով եմ ծնվել։ Այո։ Գիտեք ինչ, եթե դա խալ է, դա ուրեմն պետք է մնա այն չափսով, որով որ եղել է։ Եթե դա սկսում է մեծանալ, եթե դա սկսում է աճել եւ կարող է ավելի բարդ խնդիրների առաջ կանգնեցնել, իհարկե պետք է մի հատ գնալ բժշկի մոտ, դերմատոլոգ, որոնք եթե կասկածեն, կուղարկեն պարտադիր ավելի խորը ստուգման, եւ ուրից հետո, եթե դա ոչ մի խնդիր չի, բարդ խնդիր չի, նաեւ դրանք հնարավոր է վերացնել։ Կոագուլացիայի միջոցով կարելի է վերացնել, եւ նաեւ կա հատուկ մի կրեմ, քսուկ, որը Ֆիլիպինների ստեղծվածն է, որը որ ես օգտագործում եւ պատկերացրեք, ունեմ բավականին շատ հաճախորդներ, որոնք օգտագործել են եւ շատ երջանիկ են, քանի որ չեն տեսնում դեմքի վրա կամ մարմնի որոշ մասերի վրա այդ ավելորդ մսերը, որոնք իրենց անհանգստացնում են։ Այսինքն դա ինչ-որ նոր տեխնոլոգիա է, որը անվնաս կարգով վերացնում է այդ ճարպակները եւ որին դուք ես օգտագործում եք։ Իհարկե, իհարկե։ Եթե դու չունենաս, դա այնպեսի մի բան չի, որ եթե դու ցանկություն ունես սուղակի վերացնելու քո մաշկի վրայից ինչ-որ մի բան, գնաս առնես, ոչ։ Դու պետք է պարտադիր լինես կոսմետոլոգ, դու պետք է ունենաս համապատասխան փաստաթուղթ, որի հետևանքով կարողանաս գնես եւ օգտագործես, բնական է սկզբից անպայման տրեյնինգ անցնես, որից հետո կարողանաս օգտագործես այդ քսուկը քո հաճախորդի հետ, չէ՞, որ դու աշխատում ես մարդու հետ, գործնես մարդու կյանքի հետ, որովհետև դա բավականին լուրջ մի պրոցեդուրա է, այո։ Այո, շատ հետաքրքիր է, որ դուք չեք միանգամից որոշում կայացնում ինչ որ որևէ խնդիր լուծելու, այլ խորհուրդ եք տալիս, որ անձը տեսնի բժիշկ, համապատասխան մասնագետ եւ նոր վերադառնա եւ լուծի այդ մաշկային խնդիրները։ Այո, բայց անպայման, որովհետեւ նորից եմ ասում, սա մեկ օրվա աշխատանք չի, չէ՞, որ դա քո հաճախորդն է, դու այդ հաճախորդի հետ խոսում ես, զրուցում ես, վերջի վերջո պետք է վստահություն ձեռք բերի։ Եթե օրինակ ես համարում եմ, որ դու չես կարող ասել, ոչ, բժշկի քեզ ոչինչ չի կարող ասել, չնայած ունեմ հաճախորդներ, որ պատկերացրեք, գնացել են բժշկի, ուղարկել են իրենց ինչ որ ստուգման ու ասում են, ես չեմ հավատում բժշկին, դա էլ շատ սխալ է, ես երբեք չեմ ասում, հա, ճիշտ է, ոչ, եթե ես ինքս ինչ որ կասկածում եմ, եթե ես ինքս անհանգստացած եմ, երբեք ես չեմ կարող այդ գործը անել, ես պարտադիր ուզում եմ իմանալ արդյունքը, բժշկի ասած, որից հետո մենք սկսում ենք աշխատել այդ հաճախորդի հետ։ Նորից եմ ասում, դա լինի մազակալում, դա լինի ակնի պրոբլեմ, դա լինի, դա հենց այնպես չի, հասկանում եք, մենք հանգիստ պարկեցինք, քնեցինք, արթնացանք, այդ խնդիրը մեր դեմքին է, ոչ, դա ժամանակի ընթացքում ստեղծվող խնդիր է, որը եթե չբուժես, բնական է ավելի խորացվում է։ Դրա համար պարտադիր պետք է մենք աշխատենք ոչ միայն մենք մեզանով, այլ նաև ճիշտ բժշկի պատասխան խորհուրդ իմանալուց հետո։ Շնորհակալություն, Արմինե, հուսով եմ հեռուստադիտողը ստացավ լավ ինֆորմացիա մաշկի խնամքի մասին եւ իրանք իհարկե կարող են դիմել Beauty Avenue, որը ինչքան ժամանակ է որ գոյություն ունի Beauty Avenue։ Beauty Avenue որպես այդպիսին արդեն 2 տարի է ինչ գործում է։ Այո, իսկ մինչ այդ ես աշխատել եմ նաև Հայաստանում, որից հետո տեղափոխվել եմ Ամերիկա, ուղղակի արդեն երեխաներ եմ ունեցել, մի առժամանակ այդքան չէի զբաղվում, բայց իհարկե իմ ընտանիքի անդամները միշտ եղել են իմ խնամքի տակ, այսինքն միշտ աշխատել եմ։ Այո, շնորհակալություն եւս մեկ անգամ։
դիմեմ հերուստադի տողին, որ մեզ հետ էր Արմինե Շախվերդյանը, կոսմետոլոգ մասնագետ, կարող եք դիմել իրեն ձեր յուրաքանչյուր մաշկի խնդիրներով. Հաճելի էր Արմինե ջան, շնորհակալություն, որ եկար, որ այսքան շատ ինֆորմացիա տվեցիր մեզ, հուսով եմ, որ նորից կհանդիպենք, մեր եթերների հյուրը դու կդառնաս մշտական և կարող ես նաև այդ ժամանակ ինչ-որ նորույթներով կիսվել հեռուստադիտողի հետ և պատմել ինչ կարող են անել գեղեցիկ հմայիչ մնալու համար։ Իհարկե, Իզա ջան, շատ շնորհակալություն, ես էլ շատ ուրախ եմ, որ հաճախեցի քո ծրագիրը և ասեմ ավելին, եթե ինչ-որ խնդիրներ կան, եթե ինչ-որ հարցեր կան, որով ես կարող եմ օգնել մեր հեռուստադիտողին, իհարկե կարող են զանգահարել, կարող են ինձ, ոնց որ հիմա շատ ավելի սիրում ենք, չէ, տեքստ անել։ Ես ունեմ նաև վեբսայթ, որտեղ կա ինֆորմացիա, կարող են եւ յուրաքանչյուր պահին, եթե ես այդ հնարավորություն ունեմ, ես կօգնեմ մեր սիրելի հեռուստադիտողին, մեր հայ ազգին եւ ոչ միայն հայ, բոլորին պատրաստ եմ օգնել, եթե կարող եմ իհարկե։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։